Մոտ 20 ժամվա ճամփորդությունից հետո Դավիթը տուն վերադարձավ։ Հարազատներն ամբողջ գիշեր չեն քնել, Սասունի գյուղում որևէ անկյուն բաց չեն թողել։ Հուսահատվելով տղային փնտրել են նույնիսկ ջրատարների մեջ։ Միայն կեսօրից հետո իրավապահները 14-ամյա Դավթին գտել են Երևանի հաղթանակ թաղամասում։ Պատմում է գնացել էր կորցրած դպրոցական պայուսակի հետքերով։ Հելա որսունք ես մանգա, տենց մութը տվես չկարացա դու տունգա, տենց ասվալդով բրնեցի, ես իմացա Սասունիքի ճանապարհնա, գնացի մարախու գրանձրև էրը, տենց ու մոլորվա։ Մի քիչ չարաճճի է, տատիկն ասում է, դա սովորելու հետ այդքան էլ սեր չունի, ու նախորեին դպրոցից առանց պայուսակի էր տուն վերադարձել։ Հայրը բարկացել է ու շատ զգայուն Դավիթը հենց երեկոյան ամեն ինչ թողել ու բոլորից թաքուն գնացել էր տնից։ Հիմա հիրա որ մերը չի խոսում իրա երեխի վրա։ Ամբողջ օրը թողնեք մեքենաները, կքանդի, կհավաքի, ձև կտա, հեծանիվ կքանդի, ամբողջ օրը կսարքի։ Այս վերջերս էլ ասես տատի ուզում եմ դհոլ է թամաս, տատը գլուխ ունի պալաճան, որ դհոլ է թաս։ Ցրտին երկար քայլել է, մրսել է, բայց չի վախեցել, որոշել է զինվորական դառնալ, հորպես։ Վայնի։ Զինվորական։ Հասմիկ Առաքելյան, Արտակ Գևորգյան, Լուրեր։